չի ընդունում, բաժանումը չի ընդունում։ Կան հիվանդության զանազան, ասենք, պատճառները, որ հայ եկեղեցին բաժանումը, ասենք, առողջ ծերունդ ունենալու, եթե խնդիր գոյություն ունի։ Եվ ամուսնական հարաբերությունները ընդհանրապես եկեղեցին նմանեց Քրիստոս եւ առաքյալը, օրինակ, Պողոս առաքյալը նմանեցնում է եկեղեցու եւ Քրիստոսի հարաբերությանը։ Չէ՞, շատ հաճախ լսել եք այդ արտահայտությունը, որ եկեղեցին ինքը Քրիստոսի հարսն է եւ Քրիստոսը փեսան է եկեղեցու։ Եվ նաեւ եկեղեցու հայրերը շատ հաճախ ընտանիքը կոչում են փոքրիկ եկեղեցի։ Փոքրիկ եկեղեցի։ Եվ հետաքրքրական է, որ եկեղեցու մասին խոսելիս Քրիստոսը զանազան անդամների մասին երբ որ խոսում է, ասում է, որ եկեղեցին տարբեր մասնիկներ ունի, չէ՞, տարբեր անդամներ ունի, բայց այդ անդամները միացած են իրար։ Եկեղեցի համար կարևոր է։ Եվ նմանեցնում եմ մարմնին, պատահական չէ, որ դարձյալ ծննդոց գրքի առաջի գլխում հենց խոսում է երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Ուրեմն մենք շատ հաճախ այսօրվա մարդ է, ընտանիքը, կին և տղամարդ հարաբերությունները ընկալում է իրավունքի տեսանկյունից, իրավական տեսանկյունից, բայց քրիստոնեության մեջ այդպես չէ, որտեղ ոչ թե պետք է իրավունքի, իբրև իրավունքի սուբյեկտ մոտեցումը լինի ընտանիքի հանդեպ, այլ պետք է լինի իբրև մարմնի մոտեցումը։ Տեսեք, մի քիչ միտքս պարզ բացատրեմ, մեքենան ինքը տարբեր մասեր ունի իր մեջ, չէ՞, ավտոմեքենան։ Այդ ամեն մի մասը ինչ որ մի, ուրեմն, ֆունկցիա է կատարում, բայց այդ ամեն ինչ իրար այդ միացած որոշակի տրամաբանությամբ մի բանի համար է, որպեսզի մեքենան տեղափոխության միջոց դառնա, ավտոմեքենան։ Մի այդ մասերը ավտոմեքենայի կարելի է անջատել, պահեստավորել, տարբեր, ուրեմն, տեղեր այսպես շարել, չէ՞, փոխարինել, այս մի մասը մեկ ուրիշ նման օրինակ մասով, և մեքենան կաշխատի, բայց ընտանիքին վերաբերող խնդիրների մեջ այդպես չէ, որովհետև մարմինը ինքը մենակ ձեռք չի, մենակ գլուխ չի, միայն սիրտ չի, միայն, ինչ ասեմ, ոտք չի, որ կարելի է փոխել, ասենց ասած, այդ ամբողջ մարմինը ինքը մեկի մյուս հետ կապակցված օրգանիզմ է, այո, կարող է, երբեմն մեկի ձեռքը փոխվի, կտրվի կամ մի բան լինի, այդ մի անդամը չլինի և ապրի մարմինը, բայց ընդհանրապես մարմինը փոխ կապակցված է իրար հետ և կյանքը ապահում է բոլոր մասերի միասնության մեջ։ Մենք այսօր խնդիրներ ունենք, որովհետև ընտանիքին, այսօր եթե մեր ընտանիքում խնդիրներ գոյություն ունի, իրավունքի տեսանկյունից են, օրենքի տեսանկյունից այն մոդենում, հա, մարդիկ ասում են, ես իրավազուրկ եմ, ես այս իրավունքը ունեմ այս ընտանիքի մեջ, և անդամները մեկը մյուսին չընդունելով պատճառը դառնում է, որ այդ ընտանիքը կհանդիպի, կործանվի։ Ուրեմն, այո, անշուշտ տղամարդը և կինը քրիստոնեության մեջ հավասար են, և աստվածաշնչի մեջ մենք այդ հավասարությունը տեսնում ենք ըստ առաջագործության, հա, տեսնում եք, ինչ ասում եմ, երբ որ ստեղծեց, հայերենում տարբեր են, բայց եբրայերենի մեջ օրինակի համար իշ նշանակում է տղամարդ, իշա նշանակում է կին, այսինքն նույն արմատն է մարդ, բայց ըստ առաջակորդության անշուշտ մի փոքր զանազանություն մենք տեսնում ենք, որովհետև տղամարդը ինչից ստեղծվեց, հողից ստեղծվեց, իսկ կինը կողից ստեղծվեց, այսինքն տարբերություն կա այս ամենայնի տղամարդու և կնոջ միջև, բայց միաժամանակ գիտենք, որ կողը ավելի բարձրություն է, չէ՞, ստեղծված, քան թե հողը իրականության մեջ։ Ուրեմն, այո, ըստ առաջագործության ինչ որ զանազանություն տեսնում ենք, բնական զանազանություններ, տարբերություններ, որ կինը և տղամարդը ունի իրականության մեջ, բայց իբրև մարդ
հավասար է։ Եվ ընտանիքի մեջ երբ որ այդ օրենքը թրվում է, այսինքն մարդիկ սկսում են օրինակ կինը ուզում է գիտեք զանազան պարագաներ կա, որ այսօր օրինակի համար մեր տղամարդիկ այստեղ չեն, տարիներ շարունակ խոպանում են, այսպես ասած, չէ, եւ բնականորեն այնպես է դառնում, որ այդ ընտանիքի մեջ իր երեխեքի գլխավորը դառնում է կինը։ Եվ երբեմն կինը իրեն համոզելով տղամարդու դերել առնում է իր վրա։ Իրեն համոզելով, որ այդպես պիտի լինի իր ճիշտը։ Ուրեմն աշխարհը այսպիսի փոփոխությունների է ենթարկվում, բացի դրանից նաև փորձում են այսօր իրավունքների, կանանց իրավունքների վերաբերյալ բազմաթիվ ուրեմն այսպիսի բաներ առաջ քաշել եւ իրավիճակը, այսինքն կինը ոչ թե ուղղակի հավասար է, այսօր կինը ուզում է ավելի բարձր լինել, ասես ռևանշի, դարեր շարունակ տեսնում ենք, որ իրոք զանազան ժողովրդերի մեջ կինը այսպես տղամարդու իշխանության, ամբողջ իշխանության տակ է գտնվել, ասեն, բայց մեր մոտ, հետաքրքիր է, մեր ազգի մոտ այդպես չի եղել, ասեն, չգիտեմ, ինչի ուրիշ ազգերի մեջ եղել է, բայց հայ ազգի մեջ չի եղել, ես օրինակի համար հիշում եմ իմ տատիկին, 50 տարի առաջ էր երևելի, 20-30 տարի առաջ կամ, տատս, կամ դու ձեր տատերին կհիշեք, ինչ տեր ունեին ընտանիքի մեջ, երևի շատ տղամարդիկ այդպիսի տեր չունեին ընտանիքի մեջ, ես հիշում եմ, որ իմ քերիները աշխատում էին եւ այդ ամբողջ փողը ընտանիքներ ունեին, հարս ունեին, քանզանակը տատու մոտ էր, իր այն մշից եկած անտարիով այսպես բարձրացնում էր այսպես իր զգեստը, մի 4-5 տակ այսպես սեյֆը ընդեղ էր գտնվում, ուրեմն, հա, հա, արխարգի տակ այսպես նայում էր, վերջը բոլորը բերի տալիս էին իրեն, ինքն էր կառավարում ամբողջ տունը, ես չեմ ասում, որ մեր ընտանիքը, մեր տատու ընտանիքը կամ իմ ես կողմը այդպես շատ կանայք մեզ, բայց այդպես էր, այսպես տատուս դեր ուներ այսպես, շատ որոշումներ ինքն էր կատարում եւ քինը էր ինքը այդ ընտանիքի, եւ ես վստահ եմ, որ տարիների ընթացքում այդպես էլ եղել է հայ ընտանիքի, հայ օջախի մեջ, չգիտեմ դուք եք վկայեք թե չէ, որ ձեր մոտ էլ այդպես էր, բայց կարծում եմ, որ շատ ընտանիքներում այդպես է եղել, եւ նա մանավանդ դեմի, որ խոսում ես, երբեմն ոմանքի մահը սկես լոշն են հիշում կամ ումբրեցի էր, չգիտեմ, այս ձևի էր, ես դրանց խասկնի եւ այլն, ուրեմն մեր հայ հասարակության մեջ կարծում եմ, որ այդպես չի եղել, մեր կինը միշտ էլ, հա, կարող է հնարավոր է, որ ինքը ասենք քաղաքական ասպարեզի մեջ այդպես մեծամասնությունը ինչ որ որպեսի լինեն, թա դրանք կառավարիչներ եւ այլն, կամ պատգամավորներ, հա, այս իմաստով կարող է, որ հավասար վիճակի մեջ չեն եղել, կարող է այն իմաստով, որ իրենք տանջված են եղել, որ դա այդ հոգսը իրենց ուսերին է դրված եղել եւ կքացել են երբեմն այդ ծանր ընտանիքի, այդ մեծ ընտանիքի, այսպես ասած, հոգսերի մեջ, բայց իրականության մեջ հայ ընտանիքում կինը չի եղել անտեսված, բացառիկ դեպքեր եղել են, բացառիկ դեպքեր, պարագայական, այսպես ասած, դեպքեր, երբ որ այո, իրոք անտեսված է եղել, հալածվել է կինը այդ ընտանիքի մեջ, արփեցող ամուսին եւ այլն, ոնց որ ամենտեղ կարող է լինել այն ամեն ինչը, այդ եղել է, չեն կարող մերժենք, որ չի եղել, բայց գլոբալ իմաստով ուրեմն մեր կանայք միշտ տեղ են ունեցել մեր ազգի մեջ, բարձր տեղ են ունեցել մեր ազգի մեջ, նամանավանդ որ պատմության մեջ նայում ենք, որ միշտ էլ մեր տղամարդիկ պանդուրտ են եղել օտարության մեջ, գումար են վաստակել, շատ են եղել, կամ է պատերազմի մեջ են եղել, կամ է հալածանքի մեջ են եղել, մեր ժամանակները մի քիչ ուրիշ է, բայց իրականության մեջ նախինում չի եղել այդպես, որովհետև անկախ ամեն ինչից նաև քրիստոնեական է եղել ընտանիքը, այսինքն այս ամեն ինչով հանդերձ, երբ որ տղամարդը օրինակ մտելատում, այդ նույն կինը էլ է կանգնել անկախ իր տարիքից, որտև իրեն իր գլուխ եւ Աստծո կողմից դրված այդ տղամարդուն է ճանաչել, այդպես եղել է, ուրեմն մենք եկեք չխոսենք սովետական տարիների մասին, որ դուք տեսել եք, որտեղ սովետական տարիներին
ամենակարևոր բանը հանվեց մեր միջից Աստված։ Այսինքն ընտանիքի մեջ Աստված դեր չուներ, այսպես ասեմ։ Մարդիկ այո ուզում էին բարոյական բաներ սովորեցնել եւ այլն, բայց այդ բարոյականության աղբյուրը, որ Աստված էր, չկար, բարձրացած։ Հավատարմության մասին խոսվում էր անշուշտ, բայց այդ հավատարմության մարմնավորումը կամ չգիտեմ իդեալը, որ Աստված էր, չկար։ Եվ հետեւաբար մարդիկ ազատ էին նաեւ, եթե Աստված չկա, ինձ ամեն ինչ կարելի է։ Ուրեմն այնուամենայնիվ պետք է մենք ասենք, որ ընտանիքը հանդելը մարմինը բաժանելու կամ հերձելու նման է։ Եվ պետք է մենք գիտենանք, որ երբեմն ասում են, որ նույնիսկ նահատակությունը չի ներում այդ մեղքը, բաժանման մեղքը, բաժանելու մեղքը։ Եվ դրա համար ասենք մենք նկատի առնենք, որովհետև ընտանիքը միայն բանը չի, տղամարդ և կինը չեն, ընտանիքի մեջ երեխաներ կան, մեծ մերք է, եթե ծնողից կարած բաժանես այդ երեխայի, դա գրեթե աններելի մերք է, այսպես ասեմ, կամ երեխային ծնողից հակառակը։ Եվ երբ որ անհնար է համարվել մեզ մոտ ընտանիք բաժանությունը, չէ՞, դեմ ասում, բացառիկ դեպքը քրիստոնեությունում ասում է, այդ անհավատարմությունն է, օրնկությունն է։ Դրանից ենքում ասում է, եթե դու անում ես, ուրեմն դու առիթ ես տալիս, որ այդպես լինի, եւ արձակում ես, այդ արձակվածին ես առնում, նույնն ես անում, նույն արարքի մեջ ես գտնում։ Եվ Հիսուս սրա մասին է ասում, եւ տեսեք, մոտենում են հարիսեցիներ, ասում են, բա այդ ոնց եղավ, բանչի Մովսեսը, նա եկել են փորձելու, չէ՞, հաջորդ համար ասում է, բա ինչու, ուրեմն ասում է, նրան ասացին, այդ դեպքում Մովսեսը մեզ ինչու պատվիրեց արձակման թուղթ տալ եւ արձակել, երկրորդում են օրինացի մեջ այդ բան կա, որ արձակման թուղթ տվեք, 24-րդ գլխի 1-4 համարն է, որ տվեք եւ արձակեք։ Եվ Հիսուս անմիջապես ասում է, Հիսուս ասաց նրանց, Մովսեսը ձեր խստասրդության պատճառով ձեզ թույլատրեց արձակել ձեր կանանց, սակայն սկզբում այդպես չի եղել։ Ուրեմն պատասխանը խստասրդությունն է մարդկանց, խստասրդությունն է։ Եվ չգիտեմ ես դրա մասին երբևէ ասել եմ թե չէ, որպեսի մարդիկ օրենքը, որտեղ կնոջը կապում էր, քանի սաղ, քանի ողջ է, կինը, դրանք կապված են իրար հետ։ Եվ որպեսի տղամարդիկ, որ այն ժամանակ գաղտնիքի հայր իշխանության շրջան էր, արևելքում, նահապետական ընտանիքի մեջ, ուրեմն որպեսի չսպանեն իրենց կանանց, որ ազատ լինեն, հա, երբեմն անտանելի էր դառնում իրենց համատեղ կյանքը, եւ հարցը կլուծվեր է դեց, էլի, սպանում էին, ազատ են, վերջ, թաղ էին անապատի մեջ մի տեղ, ոչ մեկն էլ քրեական պատասխանատվությամբ իրանց չէին ենթարկի, քոչվորներ, չէ, արածեշնողներ, հովիվներ, դաշտերի անապատի մեջ 200 կիլոմետրի վրա մենակ իրանք են, մերելա, թաղ էին։ Եվ այդ խստասրդության համար ասում եմ, Մովսես այդ օրենքը տվեց ձեզ, բայց այդպես չի եղել։ Ինչպես որ հետագայում գիտեք, որ նաև թույլ տվեց, որպեսի էլի նահապետականության արդյունքում, որ 1-2 կին ունենան, հա, ոչ թե 1-ը, 2 այլևս, եւ բացատրություններ կար, թե ինչու կարելի էր այդպես, եւ տեսնում ենք նույնիսկ Լիային, չէ, Ռաքելին, Իսահակի կանայքին, չէ, որ տեսնում ենք, որ Աստված թույլ է տալիս, որ այդ բազմակենությունը լինի, բայց այստեղ դարձյալ մարդկային հանգամանքներից ելնելով էր այդ ամեն ինչը։ Այսինքն սկզբունքը այն էր վերցվում, եւ Գրիգոր Տաթևացին է բացատրում է, որ տարբերություն կա, երբ որ մի կինը 4 տղամարդ ու հետ է լինում, եւ տարբերություն կա, երբ որ մի տղամարդը 2 կնոջ հետ է լինում եւ իր կանայքին։ Տարբերությունն այն է, որ ամուսնությունը սերունդ տալու համար է, եւ եթե տղամարդը 2 կին է ունենում, 2-ից սերունդ է տալիս, ջանք, ջանքը բազմանում են
խնդիրն է դառնում, հա, աճեցեք, բազմացեք այդ հարցի լուծման մի բանը։ Իսկ երբ որ հակառակն է լինում, ասեմ 100 հոգու հետ է լինի, մեկից պիտի ինքը հղիանա եւ զավակցեն։ Դա տարբերություն այնուամենայնիվ կա, ֆիզիկական տարբերություն կա, բնական անհավասարության ինչ որ վիճակ գոյություն ունի։ Բայց Քրիստոս սկզբից այդտենց չի եղել, ինչպես որ նաև արցակում է այդպես չի եղել, որովհետև գրված է, որ ոսկորից վերցրեց, ստեղծեց գին եւ ասաց, որ սա մեկ մարմին է, ոչ թե երկու մարմին, երեք մարմին, չորս մարմին, հա, մեկ մարմին է։ Եվ այն, ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի։ Ուրեմն ի սկզբանե ծննդոց գրքում տեսնում ենք, որ Աստված ամուսնությունը երկուսի ամուսնություն է, տղամարդու եւ կնոջ ամուսնությունն է, որ ընդունում է մեկը մյուսին հոգ տանելու, մեկը մյուսի թիգունք լինելու, զավակներ ունենալու եւ կյանք շարունակելու համար։ Հա, որտեղ հատվածը մի քիչ հասած մի քանի հազար տարի է, այդպես ասեմ, հա, երբ որ մենք նայում ենք։ Հետո մենք պիտի նկատի ունենանք, որ այո, Սուրբ Գիրքը մեր Սուրբ Գիրքն է, բայց նկատի պիտի ունենանք, որ այդ հատվածի մեջ բազմաթիվ ժողովուրդներ իրենց զարգացման պատմություն ունեցան։ Ես մի ուրիշ թեմայի մեջ եմ, օրինակի համար դրախտից ակտացվելուց հետո որտեղ ապրեցին Ադամն ու Եվան։ Ապրեցին Տիգրիս Եփրատ գետերի միջև, այսինքն մեր պատմական Հայաստանի տարածքում։ Նոյե երբ որ իջավ ներքև Նախիջևանի կողմը, միջև երկու օր առաջ գերեզմանը կար, հարուստապ Նոյե գերեզմանը Նախիջևանի տարածքում է, այսինքն Նոյ նահապետը մեր պատմական հայրենիքի մեջ է, որ ննջեց եւ թաղեց։ Նոյը ինքը կենդանի աստուն էր փառաբերում եւ իր ժողովուրդը, իր հավետի սերունդը, որ մենք մեզ ենք ասում, չէ՞, հավետյաններ, հայկազունների սերունդը, հայկազի հավետի սերունդը, ուրեմն թորգումի սերունդը, իրենք դարձյալ աստծուն փառաբերողներ են։ Եվ Աբրահամն ու Նոյը գրեթե, որտեղ Նոյը բավականին երկար ապրեց, իրենք իրար հետ նաև այդ ժամանակի մեջ են եղել։ Աբրահամը, հայկ նահապետը, այսինքն ապրել են իրար հետ մոտավորապես այդ նույն ժամանակահատվածում, երբ որ նայում են, երբ որ Աբրահամը ուրից ելավ եւ եկավ։ Եվ ուրեմն այս, ինչ որ Աբրահամը գիտեր, ինչ որ Մովսեսը գիտեր, չէ՞, Աբրահամը գիտեր, Մովսեսը Աբրահամի աստծուն էր պաշտում, որ Աբրահամի Աբրահամ աստուն էր պաշտում, նույն աստուն Նոյն էր պաշտում եւ իր հետեւորդները, այսինքն, բայց դա արձանագրված չի այդ աստվածաշնչի մեջ, բայց մենք գիտենք, որ այդ միսա, որտեղ Նոյն ահապետը բարձր աստուն քահանան էր, չէ՞, առաջի զոհը մատուցեց, հիշում եք, այդ ծիածանի ուխտը դրվեց եւ այլն։ Ուրեմն մեր ժողովուրդն էլ ի սկզբանե հեթանոս չի եղել, ոնց որ ոմանք են ասում, մենք հեթանոս չենք եղել, մենք Եթե ուրիշ մի բան ասեմ, հայկ նահապետը, որ Նեբրովտին սպանեց, այսինքն իրեն ըստ երևույթին Նոյի, ինքը Նոյի 5-րդ սերունդն էր, մյուս կողմից էլ, ասենք Սեմի սերունդից Նեբրովտն էր 5-րդ սերունդ, այսինքն եղբայր էր իրականության մեջ, այդ իշխանները բոլոր որ տիրում էին աշխարհի վրա, եւ Նեբրովտը Բաբելոնում աշտարակ երփոշինեց, ինչ արեց, իր տաճարի մեջ իր արցանը դրեց եւ աստուն ուրացավ եւ իրան պաշտել տվեց եւ ասեց, որ ես բան կշինեմ, որ կենեմ, կասնեմ աստուն, էլի մոտավորապես, եւ ով սպանեց այդ կրապաշտին, սպանեց հայկ նահապետը, ինչու, որտեւ ինքը բարձր աստուն, արարիչ աստուն պաշտողն էր, կարողանում եմ բացատրեմ, ասեմ, մեր նահապետը, մեր հայրը բարձալ աստուն էր պաշտում, եւ ոչ թե հեթանոս էր, ոչ թե կրապաշտ էր։ Նկատի առնենք, որ բաներ կա, որ աստվածաշնչում այդ ժամանակների մասին դրված չկա, բայց այդ բարոյականության մեջ շատ ժողովուրդներ, կողքի ժողովուրդներ մեզ է, որ համարում շումերները, ակադները, չէ՞, մեզ
մեր երկիրը սրբազան երկիր, աստվածների երկիր էին համարում։ Հյուսիսը, որտեղ որ հիվաստություն էին նույնիսկ գալիս տանելու կյանքի համար իրենց, այս երկիր։ Այդ Աստծո մասի գաղափարն է, որ մեր ժողովուրդը պահում է իրականության մեջ։ Լավ, վերադառնանք Մովսես Խորենացու հայոց պատմությունը, որ կարդաք, կտեսնեք։ Կա, հերթով գնում Մովսես Խորենացի հայոց պատմությունը։ Մինչև թորգումի հաջորդն է։ Հա, այդ Աստվածաշնչում հայքին չի շատարվում։ Մինչև թորգում գալիս է, բայց հայքին այդ ծերունին չի շատարվում։ Լավ, ուրեմն գանք վերադառնանք մեր բուն նյութին, որ Հիսուսի եւ Փարիսեցիների հետ վեճն է։ Եվ այստեղ տեսնում ենք, որ ասում են ձեր խստասրության աճառով տրվեց այս օրենքը, բայց սկզբում այդպես չի եղել։ Ով որ իր կնոջն արձակի ոչ օրհնության պատճառով եւ մեկ ուրիշի հետ ամուսնանա, շնություն արած կլինի, շնություն արած կլինի նաեւ նա, ով արձակվածի հետ ամուսնանա։ Աշակերտներն ասացին նրան, եթե այդպիսի դույժ կարող է լինել եւ տղամարդու եւ կնոջ համար, ավելի լավ է չամուսնանա։ Հիսուս նրանց ասաց, ոչ բոլորն են ընդունակ այս բանին։ Ըստ երևույթին սա ամուրիության կամ կուսակրոնության մասին է այստեղ խոսքը։ Եվ ասում, ոչ բոլորն են ընդունակ այդ բանին, այլ նրանք, որոնց տրված է, որովհետև կան ներքինիներ, որոնք իրենց մոր որովայնից են այդպես ծնվել, կան ներքինիներ, որոնք մարդկանց կողմից են ներքինի դարձել, ներքիններ կան, որոնք իրենք իրենց են ներքինի դարձրել երկինքի արքայության համար, ով կարող է տոկալ, թող տոկա։ Ուրեմն այստեղ այս երևույթին ամուրիության երեք աստիճանների մասին է, չամուսնացած լինելու երեք աստիճանների մասին է խոսում։ Հիմա մեկ-մեկ, որ կա, հնարավոր է, որ առաջինը այն է, որ ասում է, իրենք ծնվել են եւ ինչ-որ ֆիզիկական թերության, ինչ-որ չգիտեմ, հոգեբանական կամ ինչ վիճակ, սխալ ինչ-որ չեն ուզում ամուսնանան, որովհետև Աստված ամուսնությունը դրեց կատարյալ մարդ լինելու համար, ասենք ուրախ լինելու համար, այդ ամուսնությունը դրեց, բայց ասում են, որ կան մարդիկ, որ այդ չեն ուզում, չեն կա, այդ ֆիզիկական ինչ-որ ի ծնե այդպես են ծնվել։ Ուրեմն ասում է, էսի մի խումբը, երկրորդ խումբը ասում է, որ իրենք իրենց ուրիշներն են իրենց ներքինի դարձրել, երբեմն եղել է, չէ՞, որ ասենք բռնի կերպով մարդում ամրուծահատել են եւ այլն, նրանց վիճակը ընդառել, որ ինքը չամուսնանա։ Ենիչերների մի բան չէ՞, այնպես որ սերունդի ծրկել են եւ այլն, չէ՞, կամ չգիտեմ, հարեմների համար որպեսի բան ունենան, չէ՞, այն ժողովուրդը իշխան բաներ են եղել, սուլտաններ են եղել, որ ներքիններ են դարձրել, որ մի խոսքով ուրիշի կողմից բռնի կերպով արվում է վիճակի ստեղծը։ Եվ երրորդ ասում է, երբ որ մեկն ինքն իրեն անուն Աստծո, իհարկե այստեղ խոսելը ամուրցահատելու մասի չի, եկեղեցին երբեք չի ընդունել դա։ Օրինակի համար մի մեծ ուսուցիչ կա եկեղեցու մեջ, որի անունը Որոգինես է։ Ճիշտ է, վարդապետական մի ինչ-որ հարցում են, ինքը մեծ միտք է, այսպես իր աստվածաբանական միտքը այնքան մեծ է եղել, որ Իրանից հետո իշքան վարդապետներ, սրբեր, այսօր որ նայում եք, ասենք նամանաբան թե 3-րդից 5-րդ դարի, Իրան մտքից օգտվել են, այսինքն ինչ որ բան իր ասածներից այլ կերպ ասել են, բայց ասել են, հա, բայց անունը չեն տվել։ Ինչու՞, որովհետև ինքը իրեն ներքինի դարձրեց եւ եկեղեցին իրեն մերժեց, այսպես ասեմ, որտեվ օրինակ քահանան չի կարող պակաս ունենալ որևէ բանի ֆիզիկական, հա, եւ այո, մարդը չի կարող ֆիզիկական իմաստով իրեն եղծել, փչացնել, սրա մասին չի խոսքը, այլ ավելի շատ այստեղ Հիսուս խոսում է, երբ որ ինքը իր կամքով հոգևոր իմաստով հրաժարվում է ամուսնությունից, նմանվելով օրինակի համար Պողոս առաքյալին։ Ես մեր հենց այդերին, ովքեր չեն ամուսնանում երկար ժամանակ, ասում լավ, կուսակրոն եք, գաղափարի համար, այո, մարդը կարող է իրեն կուսակրոն դարձնել, ընտրել այդ ճանապարհը։ Պողոս առաքյալը, հիշում եք, ինչի ասում է, ինքը ամուսնացած չէր, բայց Պետրոս առաքյալը ամուսնացած էր, օրինակ, զոհքաճ ուներ, հիշում եք, բայց Պողոսը ամուսնացած չէր եւ
Պողոս նա այսպես էր մոդենում այս խնդրին, ասում էր, ով որ կին ընտանիք ունի, ինքը իր կնոջ մասին ա մտածում, ով որ չունի, Աստծո մասին ա մտածում, ազատ այս այդ բանից։ Եվ դրա կողքին նաև շարունակում էր, որ ասում էր, լավ է, որ դու բոլորդ ինձ նման լինեք, այսինքն չամուսնացած, որովհետև նեղություն կունենաք մարդիկ, եթե ամուսնանաք, նեղություն կունենաք, բայց ասում է, եթե կրքով վարվում եք, չէ, ուրեմն ամուսնացեք, որպեսի փորձության փորձունը մեջ չլինի, հասկանա, Սատանան չփորձի ձեզ։ Եվ դրա համար այն անձնավորությունները, ովքեր որ այո ունեն իծելե, ուրեմն այդ վիճակի մեջ են, այլ հանգություններ կա իր մեջ, ընտանիք կազմելու, հակառակ սեռի հանդեպ, ասենք որպեսի կրքով չայրվի, ավելի լավ է ամուսնանալ, որտեղ ավելի լավ ամուսնանալ, քան թե կրքով այրվել։ Լավ, ուրեմն շատ մեղքեր մարդիկ, դրա համար այդ մեր ջահելներին ասում են, ջահելացեք, եթե կուսակրոն չեք լինելու, եթե ինչու՞ չեք ամուսնանում, ինչու՞ ընտանիք չեք կազմում, ինչու՞ Աստծո պատվիրանը չեք կատարում, որ աջեցեք, կազմացեք, լցրեք երկիրը, եւ ժամանակն անցնում է։ Մեր ծնողները, Հովհաննես Ոսկեբերանն ասում է, տղա դարբունքի հասավ ամուսնացնու, որպեսզի ծուր ճանապարհով չգնա։ Ուրեմն մենք չենք անում, թողնում ենք ոնց կլինի, հետո էլ երբ որ ինքը ոնց ճանապարհով գնում, ասում ենք, ես ինչա, չենք կարում հետ բերենք, ամուսնությունը դարձնում ենք ոչ թե ընտանիք, այլ որ ոտը կապենք, պահենք մեր մոտ, չէ, այդպես մի բան, ոտը կապենք, էլ խելքի կա, կնոջ բերենք, խելքի բերել, էլի, բայց այդպես չի։ Ուրեմն ամենասկզբից, ասում եմ, եթե ուրեմն հասել է ինչ-որ տարիքի, հասունացել է արդյունքի, ասել ամուսնացնու Հովհաննես Ոսկեբերանը, որ ջուր ճանապարհով այդ իմաստով չգնա, գնաց այդ բերելու դժվարա։ Ուրեմն եւ հաջորդ հատվածում Հիսուս խոսում է մանուկների մասին։ Գիտեք, մանուկները շատ Հիսուսի կողմից սիրված են, իրենց պարզության պատճառ, ամեն ինչը ոնց որ կա, այդպես ընկալելու պատճառով, երբ շատ հաճախ ասում է նաև, ով որ իրենց նման չհավատա, երկնքի արքայություն չի մտնում։ Տեսեք, այդ ժամանակ Հիսուսի մոտ մանուկներ բերվեցին, որպեսի ձեռքը դնի նրանց վրա և աղոթի, սակայն աշակերտները սաստեցին նրանց։ Ուրեմն աշակերտները ինչի սաստեցին, դե Հիսուս ինչ էր անում, սովորեցնում էր, չէ՞, և մանուկներին էին բերել, մանուկները ինչ են սիրում, հենա մենք նատ ունենք, հերները սանիցում, ամեն անգամ ասում եմ ձեզ, հնի ոդիա էլ են, քիչա մի քիչ լեզվին ա տալիս, ուրեմն սկսել ա լեզվի տալ, ձայն հանել, չէ, և ուրեմն պատկերացրեք մարդիկ, ովքեր որ սովորաբար այստեղ երիտասարդ ընտանիքներ եթե գալիս են եւ ձայնա լինում, ես նկատում եմ մարդկանց ռեակցիան, սաղեկում են, նրանց հայացքով են նայում, այդ երեխու թանից տեղից տալ, ես մեզ խանգարում ա, կարոս լսել էլի այսպես, ուրեմն աշակերտներն էլ այս նախանձախնդրություն էլի, ձայն են անում, այսինքն երեխաները ձայն են անում, աղմկում են, շատ էլ պետք ա ասենք այնտեղ քարոզախոսում, թե պատարակա, աղմկում են, եւ ուրեմն աշակերտները այս մոդեցումով ասեց արգելք հանդիսացան, այս շատ են ձեն համ, Հիսուս պիտի սովորեցնի, բայց Հիսուս այս վիճակի դեմ խոսեց, ասեց ոչ, ասեց, եսիք ինչ ասում, Հիսուս ասաց, թողեք այդ մանուկներին և մի արգելեք, որ ինձ մոտ գան, որովհետև այդպիսիներին է երկինքի արքայությունը, և ձեռքը դրեց նրանց վրա և գնաց այստեղից, եկեղեցու վարդապետ, եկեղեցումի վարդապետ ասում է, որ մի խանգարեք, մի վատ զգացեք, եթե եկեղեցում երեխայի աղմուկ կա, որովհետև եթե եկեղեցում երեխայի աղմուկ կա, ուրեմն այդ համայքը ապագա ունի, այդ համայքը ապագա ունի, որտեղ ով լսելու ականջ ունի, կլսի, այդ երեխեն աղմուկում այդեղ քայլում ա, թե չէ, կլսի ինքը, եթե ինքը եկել ա լսելու համար։ Ուրեմն երեխաներին պետք չի, երբ որ լինում այստեղ եկեղեցում վազվուսով երեխաներ, անշուշտ ծնողը ինքը պիտի փորձի
թույլ չտա, որ այդ ազգությունը լինի, կամ ձայնը մի կայթակը ունենք, սիրել մեր, ուրեմն եթե մեր եկեղեցում երեխաներ կան, ձայնայել են, ուրեմն ապագա ունեն մեր եկեղեցին։ Ահա, մեկը մոտեցավ Հիսուսին և ասաց. Բարի վարդապետ, ինչ բարի գործ անեմ, որ հավիտենական կյանք ընդունեմ։ Ուրեմն այս հարուստների հարցը շատ լուրջ է։ Ինչու՞ որ իհարկե ոչ մի բանը չի որոշում երկինքի արքայություն մտնելը։ Հարուստ թե աղքատ լինելը չէ որոշում, որ մեկը երկինքի արքայություն կմտնի։ Այսօր էսա քաղի են նվիրել մեզ։ Հարուստ չլինի, չպիտի կարողանա այն նվիրել։ Չէ՞, օրինակ եկեղեցին էլ չպիտի ունենա։ Ուրեմն եւ այսպիսի շատ բաներ, բայց սա էլ չի որոշում երկինքի արքայություն մտնելու հարցը։ Բայց հետաքրքիր է, որ այս տղան, որ մոտեցավ, ինքը մի տեսակ երկակի խոսք ուներ։ Ինչի համար։ Կարող էր ասել վարդապետ, բայց ինքը ասում է բարի վարդապետ։ Այս խոսքը շատ հետաքրքիր է։ Հրեաների համար բարին միայն Աստված էր այդ ժամանակի մտածող, ուրեմն մտածմունքի համաձայն հրեաների, բարին Աստված էր։ Եվ ինքը ասում է բարի և վարդապետ, ինչ բարի գործ անեմ, որ հավիտենական կյանք ընդունեմ։ Մի քիչ փորձում էր էլի Հիսուսին։ Հիսուս ասում է՝ լավ, եթե դու ինձ բարի ես կոչում, հա, ոչի Տեր չես կոչում, եթե Աստված ես համարում, դե ինչ ես ասում վարդապետ, Տեր կոչեիր ինձ։ Այդ էսի երկակի է իր խոսքը, երկու իմաստ հարթություն ունի, և դրա համար անմիջապես Հիսուսն նրան ասաց, ինչու ես ինձ բարու մասին հարցնում։ Մեկ է բարի, եթե ուզում ես հավիտենական կյանք մտնել, պահիր պատվիրանները։ Նա ասաց որոնք, ուրեմն ինչ պատվիրաններ կան, տարբեր պատվիրաններ կան, ինքը մի քիչ վիճաբանության մեջ է մտնում Հիսուսի հետ, և հարցում է որ պատվիրաններ, Հիսուս նրան ասաց, մի սպանիր, մի շնանա, մի գողանա, սուտ մի վգայիր, պատվիր քո հորդում օրը, Ելիս գրքի 23, գրքի 13, 16, 12 համարներնա, երկրորդ օրինացի 5-18, 17, 19-20 և 16 համաները։ Եվ սիրիր քո ընկերոջը ինչպես ինքդ քեզ։ Այսեղ Եվտացիների գրքի 19-րդ գրքի 18 համարն է։ Ուրեմն Մոսեսը երկու տախտակ ուներ, չէ՞, հիշում եք, որ լեռից իջա, օրենքները բերել Սինայից։ Ուրեմն մի տախտակի վրա օրենքները էին Աստծուն վերաբերող, երկրորդ տախտակի վրա մարդկանց հանդեպ, մարդկային հարաբերությունների վերաբերյալ էր։ Եվ ինքը երկրորդ տախտակի օրենքներն է թվարկում մարդկանց, որովհետև ինչի՞, Հիսուս լինելով մարդկային միտքը իմացող Աստվածորդի, գիտեր, որ այս մարդը իր էությամբ կրոնասեր մարդը արդեն, ինքն Աստծո հանդեպ ունի վերաբերում։ Դրա համար ինքը մարդկանց հանդեպ արդեն հարաբերությանն է դարձնում խոսքը։ Այս մարդկանց Աստծուն հավատում են, բայց այնտեղ չէ, շատ աջախ մենք Աստծուն հավատում ենք, բայց մարդկանց հանդեպ շատ դաժան ենք գտնվում։ Մինչդեռ Հովհաննես Առաքյալն ասում է, որ ասում է, ես Աստծուն սիրում եմ, բայց իր երկրորդը չի սիրում, սուտախոսում։ Չի սուտախոսում։ Ուրեմն Հիսուս դրա համար այս մարդկային երկրորդ տախտակին է անդրադառնում, և ասում է սիրիր ընկերոջդ ինչպես քո անձը։ Այս օրենքներ ասես, և հետաքրքիր է այս տղայի պատասխան, երիտասարդը նրան ասաց, այդ ամեն իմ մանկությունից ի վեր պահել եմ, արդյոք ինչում եմ Թերի։ Տեսեք, ինքը ուզում է իր թերությունը, դրա համար Հիսուս է կատարյալի մասին ասում, ինքը սկզբից չի ասում այն, ինչ որ պիտի ասես, հետո սկզբից ասում է օրենքները պահել, ուրեմն օրենքները կարելի է պահել մանկությունից վեր։ Հիմի մի հատ բան ասում Հիսուսը, որը փորձություն պիտի լինի իր համար, փորձվել, տեստ։ Ոչ թե որ Հիսուս չգիտեր այս մարդու սիրտը, գիտեր, բայց իր արարքը այս տղայի, այս երիտասարդի, հարուստ երիտասարդի, տեստ պիտի լիներ իր համար, ինքը արդյոք իրոք պահում այդ, թե ուղղակի է պահում, այսպես ասեմ, արտաքին հատվածն է պահում։ Եվ ինչ ասում, եթե ուզում ես կատարյալ լինել, Հիսուս նրան ասաց, վաճարիր ունեցվածքդ և դու աղքատներին և երկնքում գանձեր կունենաս։ Իսկ այն ֆուն գործողություն արած է, հա,
Ուրեմն հարստությունը ինքը այսպես ասեմ, անկյունակարա շատերի համար, որ կարող է դժվարացնել իր հավատքը։ Ինքը հարստությունը նաև պատասխանատվություն է, սոցիալական պատասխանատվություն է, եթե Աստված քեզ դատավել է, ունես դու ուրեմն ճունևորի հանդեպ անկախ նրանից, ինչա դու պատասխանատվություն ունես։ Եթե ճունևորը մի աշխատացնես, գումար տաս, որ ապրի, թե դու հասկանում ես, ուրեմն չեմ ասում, որ նվիրես, այս դու պատասխանատվություն ունես ճունևորի համար, պահելով չի միայն։ Եվ ուրեմն դժվար է, եւ ինքը երիտասարդին սա ասեց, եւ դրանից հետո ինչ ասեց, ապա եկ իմ հետևից։ Ուզում ես կադրյալ լինել, դե արա ու արի իմ հետևից։ Եվ ասում է, տրտմեց շատ էս երիտասարդը, եւ երիտասարդը լսեց այս խոսքը, տրտմաց, հեռացավ, որովհետեւ մեծ հարստություն ուներ։ Հիսուս աշակերտներին ասաց, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ հարուստը դժվարության կմտնի երկնքի արքայություն։ Չի ասում չի մտնի, դժվարության կմտնի, այսինքն ինքը ավելի ջանք պիտի թափի, քան թե ճունևորը իրականության մեջ։ Նաև ասում եմ ձեզ, գիտեք ինչի, որտեղ հարստությունը շատ բան ապրում, գիտեք, թվում է թե փողը բան չի փողը, չի ասում, մենք սիրում ենք ասել, փողը կեղտ է, ձեռի, չգիտեմ, ժողովուրդը սենց բաներ ասում էլի, փոչադարձի նման, հա, այդպես բաներ, բայց բոլորը դրամը սիրում են, եւ այդ դրամը շատ բան ապրում, նույնիսկ մարդու կեցված կնապով, տեսել եք ճունևորը ոնց է քայլում, գլուխը կա, այսպես, իսկ ունևորը ոնց է քայլում, ձեռները հետևը դրած, նույնիսկ ես կեցվածքի մեջ քայլելու, չէ, ինչու փոփոխություն է տեղի ունենում մարդու մեջ, ոչ թե կարևոր, այլ բայց հաստը մնում է փաստ, ուրեմն փողը ունի այդ մոգական զորությունը, ինչ որ կեցվածքի մեջ նույնիսկ բան փոխել, ունևորը պատրաստ է այսպես ինչ որ բաներ արել, ունևորն էլ աշխատում է չերևա, որ հանկարծ իրան չասեն, ավ չկարանա անի, շատ բան փոխվում է, դա բնական է, բայց ուրեմն դա այդ փոփոխությունը դժվարացնում է, որ ինքը կարողանա ճիշտ ճանապարհով քայլել կամ չգայթակղվել եւ աստղային հիվանդությամբ չտարապել, թե ես եմ ամեն ինչը, որովհետեւ կարամ ամեն բան, հա, դրան ունեմ, կարամ ամեն բան, նամանավանդ եթե բարոյական իմաստով ուրեմն արգելքներ չունի, դորմուզներ չունի իր մեջ, ուրեմն շատ դժվարանում է իր բրդությունը։ Եվ ինչ է ասում, աշակերտները, ձեզ մի հատ բան ասեմ, այդ ժամանակ հրյաները ինչ են կարող, օրինակ Աբրահամ, իրանք կարծում են, որ հարուստ լինելը դա Աստծո օրնությունն է, այս մոդեցումը կար, հասկանում եք, բարեկեցիկ, եթե մեկ ապրում, որ Աստված իրան օրնել է, կարողանում եմ բացատրել, ուրեմն հրյաների մեջ էս գիտակցությունը կար, Աբրահամը, որ ուներ հոդեր եւ այլն, այսպես կարներ, ծառաներ, հացով լեցուն էր, Աստված որովհետև իրեն օրնել է։ Եվ հանկարծ Հիսուս այս է ասում, եւ մի հատ իրավիճակի մեջ են կանգնում, լինելով արդար առաքյալները, որ տեսեք ինչ են հարցում, ասում է, ասում է, Հիսուս աշակերտներին ասաց, ճշմարիտ եմ ասում, որ հարուստը դժվարության կմտնի երկնքի արքայություն, նաև ասում եմ ձեզ, նաև ասում եմ ձեզ, պարանն ավելի հեշտ կմտնի ասեղի ծակով, քան մեծահարուստը Աստծո արքայությունը։ Երբ աշակերտները լսեցին, շատ զարմացան, այս բանի վրա զարմացան, այս ինչ ասում, որտեղ այդ ամբողջ մտայնությունը, որ հրեաները ունեն, որ հարուստը օրնված է, այդ շրվում էր, այս խոսքով, շատ զարմացան եւ ասացին, իսկ ով կարող է փրկվել այդ դեպքում։ Հիսուսը հայաց կհառեց նրանց վրա եւ ասաց, մարդկանց համար այդ անհնար է, բայց Աստծո համար ամեն ինչ հնարավոր է։ Ուրեմն մյուսը ավետարանում պարան չի ասում ասեղի ծակը, այլ ուխտը, ուխտը, ուրեմն եւ մեկնիշներն ասում են, որ այս ասեղի անցք կոչվածը, դա ոչ թե բուն ասեղի անցքն էր, որտեղ Հիսուս չէր էլ ասել, մի քիչ ուրիշ համեմատություն դրել էր, ասում է, այլ Երուսաղեմը դարպասներ ուներ,
Եվ մի դարպասը փոքր դարպաս էր, փոքր, քարերի արանք է այսպես, միա դարպաս կան, ոչում էր ասեղի անցք, ասեղ ուտը փոքր էր, ուրեմ են բոլոր դրները Երուսաղեմի գիշերը պակվում էր, պարիսներով էր, չէ քաղաքը, շրջապատված բոլոր դրները պակվում էր, այս պիտուրը չէր պակվում, ասին գիշերը ով որ դուրսը մնացել, հետևից կարող էր ներս մտնել, էլի պահակներ կային, բան, բայց դուրը չէին պակվում, եւ այդեղ եթե ուխտը ինքան փոքր էր այդ անցքը, մարդը կարար անցնել հանգիստ, բայց ասենք եթե ուխտին ես ուզում անցկացնես, ուխտին է կարա այն անցկացնել, բայց դժվարությամբ, ինչ պիտի անեն ուխտի վրա այդ բեռները, բաները, որ կար, պիտի հանեն, բրդելով, քաշելով մի բան, կարային մցնեին ուխտին, դժվար էր այսինքն, բայց հնարավոր էր, եւ սրա համար ուրեմն այս վիճակն ասում, որ հարուստ է, այդ բեռները պիտի վրայից հանի, այդ իր հարստության, գանձերը, բաները, եւ հնարավոր է դժվարությամբ կմտնի այդ արանքը, այս համեմատությունն է ուխտի եւ ասեղի ծագի, այսպես ասած, բայց ինչ է, եւ այդպես է իրականության մեջ, մենք մեր բարի գործերով չենք կարող փրկվել, մենք մեր արժանիքներով, ունեցվածքով, չունեցվածքով, ճանաչված դինելով, անճանաչված դինելով չենք կարող փրկվել, մեզ փրկող ով է, Աստված, Աստծո որդին է, որ եկավ այս աշխարհ, մարմնացավ, մարդացավ եւ մեզ փրկեց, եւ ուրեմն մեր փրկությունը հնարավոր է ու միջոցով, Հիսուս Քրիստոսի միջոցով, եւ ասում են ինչ որ անհնար է մարդկանց, բայց Աստծո համար ամեն ինչ հնարավոր է, հաջորդ խոսքն էլ ուրեմն 17-րդ համարից Պետրոսի հետ մի զրույցի է Հիսուսի վերաբերում, այդ ժամանակ Պետրոսը դիմեց Հիսուսին եւ ասաց, ահա մենք թողեցինք ամեն ինչ եւ եկանք քո հետեւից, արդ մեզ ինչ կլինի, ինչ ունենք, այսինքն Հիսուս նրանց ասաց ճշմարիտ եմ ասում ձեզ, որ երկրորդ կարեստյանը, երբ մարդու որդին նստի իր փառքի աթոռին, դուք էլ, որ եկաք իմ հետևից կնստեք 12 աթոռներին դադելու Իսրայելի 12 ցեղերը, ամեն ոք, ով թողել է իր տունը, կամ եղբայրներին, կամ քույրերին, կամ հորը, կամ մորը, կամ կնոջը, կամ որդիներին, կամ արդերը իմ անվան համար, հայրապատիկ կստանա և հավիտենական կյանքը կժառանգի, շատ առաջիններ վերջին կլինեն, իսկ վերջինները առաջին։ Ուրեմն տեսեք, ըստ երևույթին Հիսուս նախ Պետրոսին մի տեսակ հանդիմանական է ասում, որ ասում է Պետրոսը, որտեղ կարիս, ասում է ես էսի արել ենք, ես կան բանը արել ենք, ինչ ունենք, մի տեսակ ասում է Պետրոս, այդ հարցը պետք չտա իրելի, չանշան, ես կան արել ենք, ինչ ունենք դրա մեջ, մի քիչ աշխարհի կեսով մտածելա կերմելա, չէ այդպես, ես անում եմ, ինչ ունեմ, եւ Պետրոսը նման օրինակ մի հարց տվեց, Հիսուս ասում է ճշմարիտ եմ ասում, որ երկրորդ գանեսյան ժամանակ դուք ուրեմն նախ իմ աջ կողմում կլինեք, եւ երկրորդը այն ինչ որ այս երկինքի այստեղ կորցրել եք, հայրապատիկը դուք ունենաք, ես չեմ զրկում ձեզանից, ինչու, որովհետեւ Հիսուսի հետ լինելը նույն ճանապարհի մեջ, նույն մեր փրկության ճանապարհն է, նույն եկեղեցու, նույն հավատքի մեջ, Հիսուսի հետ լինելը ամեն ինչ է, եւ աշխարհի ոչ մի բան ձեր թողած, ինչ որ մենք կարող ենք թողել ընդհանրապես, չարժի այդ ամեն ինչը, որովհետեւ մենք ինչ որ չենք ուզում թողնել այս աշխարհում, մենք միևնույն է թողնելու, ինչքան էլ որ դիտի ուզում ենք պահենք, մենք դիտի թողնելու ենք այս աշխարհում մի օր, բայց եթե մենք Հիսուսի հետ ենք այստեղ, ուրեմն մենք ամեն ինչ ենք այս աշխարհի վրա, եւ եթե առանց իրեն ենք, մենք ոչինչ ենք, եւ դրա համար ասեմ ամեն ինչ ունենակ, նախ երկինքի արդարությունը խնդրեք, ինչ որ անցած շաբաթվա քարոզի մեջ էլ ասեցի, եվ չպարտանանք էլի, որ մենք առաջիններն եղանք, գիտես 30 տարվա հավատացյալ ենք, կամ չգիտեմ ինչ, շատ առաջիններ, վերջիններ կդառնանք,
որովհետև Աստծո չափանիշը ուրիշ է։ Մենք մեզ տվում է, որ մենք եթե այս մի բանը արեցինք այսքան տարի, ուրեմն մեզ ավելի արժը պիտի լինի։ Այն չգիտեմ, այդ առաքին կանդրադառնանք երևի հետագայում, հիշում եք այն, որ կանչեց աշխատելու, ասում է այգում, եկա մեկը առավոտը, մեկը կեսօրին եկա, մեկն էլ երեկոյան կանչեց, որտեղ դրսում կանգնած չունեմ, եւ բոլորին հավասար տվեց։ Մեկին բոլորին հավասար տվեց, այն առավոտվա եկածները սկսեցին փողոքել։ Ասեց, դե ասում է, ես հասկացանք, ես մի ժամ աշխատողին էլ մենք ամբողջ տափը կրեցինք, արիբե շոկը, այդ գործան նույն ձևես բարձադրում, ասում է, ես քեզ չզրկեց, քեզ ասել եմ, ես մի ոսկին պիտի տամ, տակսեմ։ Ուզում եմ իմ փողնա, այդ մի ոսկեն իրան եմ ուզում տամ, թեկուզ մի ժամ աշխատեմ։ Ես քեզ չեմ զրկել իրեն տալով։ Ես հասկան կարողանում եմ բացատրել, շատ առաջիններ կարող է ձեզ թվում է, թե այս մարդը նոր է եկել, էլի ինչ գիտի, բայց Աստված կարող է իրեն առաջին դարձնել։ Եվ սխալ է Մուշտուկը ձեռքին տատիկի բանը, որ գնում մի բան ես հարցնում, ասում է, դեր նսպես սավ, թաղը մտոր բոյ է, դիք ինչ գիտի, ով մեր ժամանակը պես էր, այսի ճիշտ։ Չես, դիք ինչ գիտի, որ մեր տերդերներն են տերդերը, երիտասարդ ճայնից տերդերը։ Մի խոսքով շատ առաջիններ քրիստոնյաների մեջ են, իմացեք, որ որոնք մենք կարծում ենք, որ վերջին են պետք լինեն այդ մարդիկ, բայց իրենք շատ առաջին տեղ կարող են լինել։ Ես ձեզ շատ մի օրինակ եմ բերեմ ու վերջացնեմ։ Պողոս առաքյալը, ինքը եկեղեցու համար երևի վերջինն է, ինքը իրան ասում է տրուկ, մեղավորներից գլուխ։ Ինչի՞, ասում է, եկեղեցին հալածում էի, Քրիստոսին հալածում է քրիստոնյաներին, հա՞, օրենքի կողմից ճիշտ է։ Բայց Աստված իրեն դարձրեց մի հատ առաքյալ, որ ամբողջ հռոմեական կայսրությունը ցնցեց Քրիստոսի հավատքով, չէ՞։ Ոչ մի առաքյալ այդքան չճամփորդեց, այդքան չկարողաց, ով Պողոս առաքյալը կարողաց։ Եվ վերջնը նահատակվեց հանուն Քրիստոսի։ Ուրեմն ինքը շատ առաջին չէր, երբ որ առաքյալները կան 3-5 տարի հայլում էին Հիսուսի հետ, չէ՞, բայց ինքն էլ առաքյալ կոչվեց, թեև Հիսուսի մենակ Դամասկոսի ճանապարհին տեսավ, այսինքն այդ 3-5 տարին էր մնացածի հետ չէր, հա, բայց ինքն էլ առաքյալ, ինքն էլ Հիսուսի կողմից ուղարկվեց և ինչ զրկանքներ կրելով, ինչ մեծ կարուսություն ունեցավ աշխարի վրա։ Առաքյալներ շատեր այդպիսի չունեցան։ Եվ վերջինը նահատակության պսակը առավ։ Ուրեմն շատ առաջիններ վերջիններ կլինեն, և շատ վերջիններ առաջիններ։ Այսքանը վերջացրեցինք, ուրեմն 15-րդ գլուխը, ասանք 20-րդ գլխին, մյուս 10-ին բանկանենք, շարունակենք։